Ուրեմն մի օր մեր գառը կորում ա, իմ հայրը, տես ես նոր սա հոգևոր բան ա, չիմանաք, սենց գառների կամ մեր մասին եմ պատմում։ Դուք լավ հասկանում եք ինչ եմ, ես տեսնում եմ հայացքներից լավ էլ հասկանում ենք իրար։ Ուրեմն հայրս ընկնում ա ման ա գալի։ Հələ այն ժամանակ մեր նոր գյուղը չէր, կվարտիրաներ չէր էլի, որ պետությունը սարքեր, դե տներ էր, սովորական տներ։ Դե ամբողջ փողոցով գնում ա, գալիս ա, գնում ա, գալիս ա, չկա էլի այդ գառը չկա, մի հատ լավ գառ ա լինում։ Մեկ էլ մի հատ տաքսու վարորդ կար, իրաց տունը տեղ էր, ես լավ հիշում եմ։ Մեկ էլ ուրեմն ինչ ա տեղի ունենում, երբ որ հայրս աչք ա գցում, տենում ա այդտեղ լավ քեֆ են անում, սեղան գցած, վերջը էլի այդ մարդիկ իրանց ազգով, ցեղով շուռ են գալիս, ասում են. «Սերոժ, էդ ինչ ես ման գալի»։ Դե ասում ա. «Մեր գառը կորել ա, ման եմ գալի»։ Ասում են. «Արի, արի, արի մի կտոր հաց կեր, բան արա»։ Գալիս ա, նստում ա, մի կտոր հաց ա ուտում, ասում ա. «Էլ էդ գառը նման մի արի», ասում ա։ Էդ գառը էս ա, դրա սեղանին ուտում, խմում, քեֆ ենք արում։ Գայլի բաժին դառավ, ժողովուրդ ջան, մեկ-մեկ էլ մարդու բաժին ա դառնում։ Զգուշ եղեք, որ ես էլ դու էլ նաև մարդու բաժին չդառնանք։ Միայն Տիրոջ բաժինը դառնանք, ասենք. «Փառք քեզ, Տեր»։